Խնդրեմ, տիկին Գալստյան։ Շնորհակալություն, հարգելի նախագահող, հարգելի ներկաներ։ 2026 թվականի պետական բյուջեով նախատեսվում է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի գործունեությունն իրականացնել կոռուպցիայի կանխարգելման համակարգի զարգացման ապահովում ծրագրի շրջանակներում։ Ծրագրի իրականացումը ապահովվելու է երկու ծրագրերի միջոցով, առաջինը կոռուպցիայի կանխարգելում և բարեվարքության համակարգի զարգացում և երկրորդը կրթական բնույթի։ Հանձնաժողովի 2026 թվականի համար նախագծով սահմանված ծախսերը 25 թվականի համեմատությամբ գրեթե չեն փոփոխվել, կազմելով 405 միլիոն 693 հազար դրամ։ Ընդ որում, ես առավոտյան լսել եմ ֆինանսների նախարարը նշեց, որ 15 միլիոնով բյուջեն կրճատվել է, 15 հազարի մասին է խոսքը, 15 միլիոն չէր, իհարկե էլի շատ փոքր է մեր բյուջեն, բայց ամեն դեպքում 15 միլիոնով չի կրճատվել։ 15 հազար դրամով է ընդամենը կրճատվել անցած տարվա այդ համեմատությամբ, այո։ Ծախսերի գերակշիռ մասը, մասնավորապես 402 միլիոն 753 հազար 900 դրամը նախատեսված է կոռուպցիայի կանխարգելում և բարեվարքության համակարգի զարգացում միջոցառման գծով, ընդ որում 91%-ը շուրջ ուղղված է աշխատանքի վարձատրությանը։ Կոռուպցիայի դեմ պայքարին առնչվող հարցերով կրթական և հանրային իրազեկման բարձրացմանն ուղղված ծրագրերի մշակման և իրականացման աշխատանքների մասով 2 միլիոն 955 հազար դրամ։ Այստեղ նախորդ տարվա համեմատությամբ որևէ փոփոխություն չի կատարվել։ Անդրադառնալով արդյունքային ցուցանիշներին, նախ կցանկանայի տեխնիկական առումով նկատառում կատարել, հուսով եմ վերջին անգամ եմ ես այս նկատառումը կատարում, բյուջետային հայտի կառուցվածքը պարունակում է 2024-25 թվականների համեմատական վերլուծություն, 24-ի հետ համեմատությամբ մենք 70 արդյունքային ցուցանիշները կրճատել ենք, դարձրել ենք ընդամենը 21, բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ պիտի այդ 70 ցուցանիշները լինեին, որպեսզի համեմատություն լիներ 24-ի հետ, ձեզ պիտի խնդրեմ ընդամենը նայել այն տողերը, որտեղ որ 26-ի դիմաց է թվային ցուցիչը գրած, այսինքն այն բոլոր դեպքերում, երբ որ կան տողեր ներկայացած, բայց դիմացը 26-27 թվականների համար դատարկ է, այդ ցուցանիշները փոխվել են, հետագայում դրանք չեն լինելու։ Նախ առանձնացնեմ կոռուպցիայի կանխարգելման և բարեվարքության համակարգի զարգացման միջոցառման առավել թիրախային արդյունքային ցուցանիշները, մասնավորապես բարեվարքության համակարգի ամրապնդման և շարունակական զարգացման նպատակով նախատեսվում է հաջորդ տարի ևս, ըստ հանձնաժողովի սահմանած առաջնահերթությունների, իրականացնել կոնկրետ խումբ հանրային պաշտոն զբաղեցնող անձանց անհամատեղելիության պահանջների պահպանման մշտադիտարկում և դրա հիման վրա հրապարակել զեկույց։ Որպես օրինակ, նախորդ տարի մշտադիտարկումը կատարել էինք թիմերում, այս տարի արդեն գործադիրում։ Գործադիրի հետ կապված դեռևս ընթացիկ է, զեկույցը առաջիկայում կհրապարակվի։ Հանրային ծառայությունում վարքագծի կանոնների միասնականացումը ևս հաջորդ տարի լինելու է հանձնաժողովի թիրախում։ Կոռուպցիոն ռիսկերի վերհանման կարևորությունը հաշվի առնելով, որպես արդյունքային ցուցանիշ նախատեսված է նաև կոռուպցիոն ռիսկերի գնահատման մեկ ամփոփիչ զեկույցի հրապարակումը, ինչպես նաև վերապատրաստումների իրականացումը։ Այս առումով պետք է նշեմ, որ կառավարությունը այս ամիս հավանության է արժանացրել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի մասին օրենքում լրացումներ կատարելու փաթեթը, որով առաջարկվում է հանձնաժողովին վերապահել իրավասու մարմիններում կոռուպցիոն ռիսկերի գնահատումը, պետական և պետական մասնակցությամբ առևտրային կազմակերպություններում կոռուպցիոն ռիսկերի գնահատումը, դրա մեթոդաբանության հաստատումը և վերաբերելի խորհրդատվության տրամադրումը, ինչպես նաև առաջարկների ներկայացումը։ Հաջորդ և երևի թե ընտրական տարի հանդիսանալով կոռուպցիոն ռիսկերի գնահատումը որպես այդպիսին բյուջե չի ենթադրում այս պահին, դա որպես արդյունքային ցուցանիշ ենք ցուցահանել։ Հաջորդ և երևի թե ընտրական տարի հանդիսանալու հանգամանքով պայմանավորված ամենաառանցքային գործառույթներից մեկը հանդիսանալու է կուսակցությունների ֆինանսավորման գործունեության նկատմամբ վերահսկողությունը։ Մասնավորապես, պայմանավորված նաև օրենսդրական վերջին փոփոխություններով, հանձնաժողովը նախատեսում է առավել մեծ թվով կուսակցությունների ներառել ստուգման ենթակա կուսակցությունների ցանկում, ըստ այդմ, բացի պետական ֆինանսավորում ստացող կուսակցություններից, առերևույթ անհամապատասխանությունների առկայության դեպքում մյուս կուսակցությունների հաշվետվությունները ևս կստուգվեն։ Հաջորդ ցուցիչը վերաբերում է հանձնաժողովի մանդատի թվայնացմանը։ Մասնավորապես, դեռևս 25 թվականին մենք նախատեսել էինք, որ հանձնաժողովի թվայնացված գործիքների քանակը պետք է լինի 4, 26-ին արդեն 5 ենք նախատեսում։ Այս առումով հայտարարագրման գործող համակարգից բացի 25 թվականին մենք արդեն ունենք ուղղման գործիքը ամբողջությամբ թվայնացված է, էլեկտրոնային կրթական հարթակը թվայնացված է եւ արդեն իսկ մենք դրանով բավականին շատ գրառումներ ունենք, հաստատումներ ունենք եւ անձինք անցնում են վերապատրաստում հանրային ծառայողներու, ստանում են նաեւ համապատասխան վկայականներ։ Հաջորդ գործիքը վերաբերում էր կուսակցությունների հաշվետվությունների եւ ղեկավար կազմի հայտարարագրերի ներկայացման գործընթացի թվայնացմանը։ Դա եւս այս տարի կարողացել ենք ապահովել։ Հաջորդիվ մենք զուգահեռաբար իհարկե աշխատում էինք սահմանված կուսակցությունների հաշվետվություն եւ հայտարարագրեր։ Մենք զուգահեռաբար աշխատում էինք նաև թիրախից ավելի գործիքների թվայնացման ուղղությամբ եւ ԱՄՆ ՄԶԳ ֆինանսավորման կասեցման հետևանքով նվերների ռեեստրի կառուցման աշխատանքները մեկնարկել էին, բայց կասեցվեցին։ Սակայն պիտի ասեմ, որ սույն թվականի սեպտեմբերի 20-ին տեղեկատվական համակարգերի կառավարման խորհրդում քննարկվել եւ հաստատվել է հանձնաժողովի գործառույթների թվայնացման համար բյուջեից գումար հատկացնելու հարցը։ Այստեղ լրացուցիչ ծախս չի լինելու, ԲՏԱ նախարարությանը հատկացված ֆոնդերի վերաբաշխումը իրականացվելու եւ դրա հիման վրա մենք կկարողանանք հաջորդ տարի արդեն նվերների գործառույթ ունենանք ամբողջությամբ թվայնացված, հիմա Excel ֆորմատով է, բայց կլինի հրապարակային ռեեստր, եւ բարեվարքության ուսումնասիրության գործիքը եւս կլինի թվային։ Հաջորդիվ իհարկե մի քիչ ավելի հավակնոտ ծրագիր է, պիտի փորձենք գոնե սկսենք ռիսկերի այդ ռիսկերի ավտոմատ, մի վայրկյան անուն նշեմ, ռիսկերի ավտոմատացման գործիքը պիտի թվայնացնենք, դրա հիման վրա արդեն կկարողանանք այդ կարմիր դրոշակները վերհանենք ու արդեն վերլուծությունը շատ ավելի թիրախավորված կլինի։ Դա մյուս տարի նոր կկարողանանք սկսել, որովհետև շատ ավելի բարդ պրոցես է ենթադրում, քան մյուսները։ Բյուջետային հայտը երկրորդ միջոցառման շրջանակներում նախատեսում է նաև կրթական և հանրային իրազեկվածության բարձրացման ուղղված ծրագրերի մշակման և միջոցառումների իրականացման թիրախներ, որոնք հիմնականում վերաբերում են տարբեր խումբ անձանց շրջաններում իրազեկման աշխատանքների իրականացմանը։ Այսքանը ներկայացման մասով, եթե հարցեր ունեք, խնդրեմ։ Խնդրեմ, Իմանավազյան, պատրաստի պարոն Բագրատյան։ Շնորհակալ եմ, տիկին Գալստյան։ Ես մի հարց ունեմ, որը ոչ միայն հարց է, այլ նաև խնդիր է, և կուզեմ այս մասին բարձրաձայն մտածենք, ինչպես ենք վարվում տվյալ դեպքում։ Տեսեք, ինչպես գիտեք, Վաղաշաբաթում ընտրություններ է և շատ կուսակցականներ կամ կուսակցականներից կազմված դաշինքներ պատրաստվում են ընտրությունների։ Հիմա հետևյալ պատկերը ունենք։ Ես ուսումնասիրում եմ կենտրոնական ընտրականում տեղադրված այդ դաշինքների կազմում կամ ընդհանրապես կուսակցությունների հայտարարագրերը և կարող եմ ձեզ տեղեկացնել, որ կուսակցությունները մասնավորապես զրոյական հայտարարագիր են ներկայացրել, չունեն գույք, չունեն դրամական միջոցի մնացորդ այդ պահի դրությամբ և չունեն տարեկան շրջանառություն որևէ եկամուտ։ Հիմա հարցս հետևյալն է։ Ես ուզում եմ հասկանամ, այդ կուսակցություններ արդյոք ձեզ մոտ հարց չի առաջանում և ուսումնասիրության կարիք դա չի առաջացնում, թե ինչպես կարող է կուսակցությունը մասնակցել քարոզարշավային այդ ամբողջ պրոցեսին և ունենալ տպագրություն, ունենալ, դա կենտրոնական ընտրականին բնականաբար այս հարցս նաև ուղղված է իրեն, բայց այնուամենայնիվ և դուք, և կենտրոնական ընտրականի ուսումնասիրության և առարկա երբևէ դարձրել եք նման հայտարարագրերով, նման տարեկան հաշվետվություններով կուսակցությունների հարցը, որովհետև տեսեք ինչ է ստացվում, քաղաքացիական պայմանագիր կուսակցության մեկ փոխանցումը կամ նվիրատվության հարցը դառնում է համայն հայության քննարկման և խոշորացուցի տակ, ընդհուպ մինչև որևէ լրագրողի կողմից կարող է դա սխալ մեկնաբանվել և դառնալ քննարկման առարկա, բայց երբ որևէ մյուս կուսակցությունները, ովքեր շատ ակտիվ մասնակցություն ունեն, չգիտեմ, նաև ներդրումներ, ֆինանսական հոսքեր և այլն, որոնք ներդրված են բոլոր տեղերում, որևէ թափանցիկություն չի ապահովում, սա չի դառնում ոչ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի քննարկման հարց, ոչ կենտրոնական ընտրականին, առաջիկայում կհարցնեմ, կտեսնենք ինչպես են իրենք այս ուսումնասիրությունը անում։ Տիկին Մանավազյան, նախ շատ շնորհակալություն հարցի համար։ Ես մի հատ նախապես ասեմ, որ ինչպես տեղյակ եք, մենք post factum ենք արձագանքում, այսինքն օրենքով մենք նախընտրական քարոզարշավի ընթացքում լիազորություն չունենք որևէ անհամապատասխանություն գնահատելու ու դրա հիման վրա ուսումնասիրություն իրականացնելու։ Բայց ինչ ենք անում մենք։ Ձեր բոլոր ասած դեպքերում դուք էլ գիտեք, որ մենք վերջին մեկ տարում ենք սկսել, 1.5 տարվա ընթացքում ենք վերլուծել 22, 23, 24 թվականների հայտարարագրերը եւ որպես առաջնահերթություն ֆինանսավորում ստացող կուսակցությունների հաշվետվություններն ենք ստուգել, բայց երբ որ մենք արդեն ավարտեցինք դա, հիմա ներկայում մենք ստուգում ենք եւս երկու կուսակցության հաշվետվություն, որոնք որ աուդիտի են ենթակա, եւ եւս 6 կուսակցության հաշվետվություն, որոնք այդ ձեր ասած դեպքերով առերևույթ անհամապատասխանություններ են պարունակում։ Այդ թվում մենք նայել ենք սոցիալական կայքէջերից կամ այլ նայել ենք ԶԼՄ-ներով, տեսել ենք, որ քարոզչություն է իրականացվում, բայց մուտքեր, ելքեր առկա չեն։ Դա մեզ համար արդեն ինքնին ազդակ է, որ մենք վերլուծություն անենք, կուսակցության հաշվետվությունների ստուգում անենք եւ առաջիկայում մենք հիմա վարչարարություն ենք իրականացնում, վարչարարության ավարտից հետո այդ արդյունքները եւս կհրապարակենք ու կտեսնեք, որ այդ բոլոր կուսակցությունների դեպքում մենք մեր ուշադրությունը դարձնում ենք եւ համապատասխանաբար արձանագրում ենք եւ արձագանքում ենք։ Բայց ամեն դեպքում, եթե կլինեն ինչ-որ կուսակցություններ, որոնք գուցե, չնայած բացառում եմ, բայց եթե հանկարծ մեր ուշադրությունից վրիպած լինեն, խնդրում եմ մեզ գրավոր ներկայացրեք, ոչինչ, որ դուք այլ կուսակցության ներկայացուցիչ եք, ամեն դեպքում որպես պատգամավոր ներկայացրեք, մենք դա եւս ուսումնասիրության առարկա կդարձնենք։ Շնորհակալություն։ Արձագանք։ Շնորհակալ եմ, բայց ես ուզում եմ ձեր ուշադրությունը գրավել հետևյալ հարցում։ Օրինակ, Ժառանգություն կուսակցությունը 2002 թվականին գրանցման ամսաթիվը ներկայացրել է զրոյական հաշվետվություն ընտրական պրոցեսին մասնակցելու, ինչը ենթադրում է, որ իր տարեկան հաշվետվությունը եւս, որտեղ ինքը եկամուտ չի ցույց տալիս։ Մայր Հայաստան կուսակցությունը, Մայր Հայաստան, մի րոպե, հա, ազգային դեմոկրատական կուսակցությունը զրոյական հաշվետվություն են ներկայացրել։ Ես ինչու եմ այս կուսակցությունները, համահայկական ճակատ կուսակցությունը 1000 դրամ եկամուտով կուսակցությունը։ Ի նկատի ունեմ, սա եւս դառնալու է քննարկման առարկա այն առաջնահերթությամբ, որ իրենք մասնակցում են ընտրություններին։ Այսինքն իրենք երեք բացված կուսակցություն չէ, որ մտածենք դեռ տարեկան հաշվետվությունը պետք է ներկայացնեն։ Իրենք բավականին վաղուց բացված գործող կուսակցություն են, եւ ես ուզում եմ նաեւ շեշտել հետեւյալը. մենք 100 եւ ավել կուսակցություններ ունենք, որքանով որ ճշտեցի։ Այդ կուսակցությունների հետ կապված գործունեության մասով, ովքեր չունեն ֆինանսական շարժ, բայց ընտրություններից ընտրություն իրենք ինչ որ միանում են, համախմբվում են եւ որևէ դաշինքով մասնակցում են ընտրական պրոցեսին։ Իրանց վարքագիծը, իրանց հետագա գործունեությունը որևէ կերպ քննարկվում է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովում, թե այն կուսակցություններն են, ովքեր միայն ունեն շարժ եւ կարողանում են լինել բոլորի խոշորացուցի տակ, որովհետեւ իրենք թափանցիկ են աշխատում, իրենք ամեն ինչ ներկայացնում են, իսկ այն գիտենք, որ եթե թափանցիկ ենք աշխատում եւ բոլորը մանրակրկիտ ներկայացնում ենք, հնարավոր չէ չլինի նաեւ սխալներ կամ, չգիտեմ, ձևակերպման հետ կապված որևէ թյուրիմացություն։ Բոլոր դեպքերում ես կխնդրեմ նաեւ ձեր ուշադրությունը եւ համակ ուշադրությունը նաեւ այս կուսակցությունների մասով։ Շատ լավ, շնորհակալություն։ Իմ ասած անհամապատասխանությունները առերևույթ, որ մենք հայտնաբերել ենք, նաև այն կուսակցությունների մասով է, ովքեր որ ունեցել են զրոյական հաշվետվություններ, բայց որևէ կերպ ակտիվ գործունեություն են իրականացնում, ինչ պիտի փորձենք առաջիկա մի ամսվա ընթացքում վարչարարությունը ամփոփենք եւ արդյունքները կհրապարակենք։ Եթե նույնիսկ ձեր ասած, հիմա մենք բանկային տեղեկատվությունը, բանկային շարժի վերաբերյալ մեր կայքէջում արդեն հրապարակում ենք այն բոլոր կուսակցությունների մասով, ովքեր որ մասնակցում են, որոնք որ մասնակցում են ընտրություններին, գուցե եւ նախորդիվ տարիներին իրենք շարժ չեն ունեցել, հիմա շարժերը տեսնում ենք ու դա հրապարակային հասանելի է, իհարկե օրենսդրական կարգավորումներով պայմանավորված մենք չենք հրապարակում անձնավորված անձանց նվիրատվությունները, բայց առնվազն գոնե ինչ որ տողերով նշում ենք, որ ունեցել է այսքան մուտք, որից այսքանը նվիրատվություն, առավելագույն շեմը չի գերազանցել օրենքով սահմանված որևէ նվիրատվություն, նվազագույնը այսքան։ Ինչ որ ամփոփիչ տվյալներ մենք օրենքով սահմանված կարգով հրապարակում ենք, եթե հանկարծ լինեն այնպիսի կուսակցություններ, որոնք այդ ձեր ասած ընտրություններին մասնակցել են, բայց կամ մասնակցում են, բայց շարժով մենք որևէ տվյալ չտեսնենք, հետագա տարիների հաջորդ տարվա ստուգման թիրախում եւս կունենանք այդ բոլոր կուսակցությունները ու դա մեզ համար ազդակ կհանդիսանա։ Խնդրեմ, պարոն Բագրատյան։ Շնորհակալություն, Տիկին Գալստյան, շնորհակալություն զեկույցի համար։ Ինձ հետաքրքրում է այս պահի դրությամբ քանի հայտարարագիր ունենք ներկայացված եւ կապված նաեւ հայտարարագրման մեր վերջին մեր փոփոխությունների հետ ինչ աշխատանքներ են կատարվում եւ արդեն հաջորդ տարի նախատեսած փոփոխություններով հայտարարագրերի հետ կապված խնդրում եմ հանրության փոխանցեք որոշակի պարզաբանումներ։ Շնորհակալություն։ Որ ազգային ժողովում մենք փոփոխություններ արեցինք հայտարարագրի ներկայացման հետ կապված, վերջի մեր փոփոխությունները, առաջարկությունները, որ այլևս ունենալու ենք պարզեցված ձևի հայտարարագրեր, այսինքն այն Դա չէ, մեզ մեր կյանքը չի բարելավել։ Չի բարելավում մեր կյանքը։ Այս պահին ներկայացված հայտարարագրում 2-ից 3 հայտարարագիր իրարամերժ տեղեկություններով շարունակելու ենք լրացնել, մինչև չհասկանանք, թե վերջը ինչ է լինելու։ Այ մեր կյանքը թեթևացնելու համար ինչ եք նախատեսում անել, ինչ առաջարկներ ունեք։ Ոչ այդքան ուրախ նոտայի վրա, պարոն Վարդանյանի ասած։ 25 թվականի դրությամբ մենք ունենք 23218 հատ հայտարարագիր ներկայացված։ Ինչ վերաբերում է ձեր կյանքը թեթևացնելուն, մենք իրականում աշխատում ենք կառավարության հետ եւ թվայնացման խորհրդում եւս քննարկել ենք միասնականացնելու հարցը, քանի որ դուք երևի նկատել եք, որ եկամուտների հատվածը ինքնաշխատ եղանակով ներբեռնվում է ՊԵԿ-ից, պիտի խնդրենք նաև օրենսդրական դուք էլ փորձեք միասին համատեղ այնպես անենք, որ ժամկետների մասով խզում չլինի եւ եկամուտների սահմանման մասով խզում չլինի, որպեսզի միասնական դուք մեկտեղ գոնե եկամուտների հատվածը ՊԵԿ-ում երբ որ կներկայացնեք, այդ մասը ինքնաշխատ կարգով արդեն մեր հանձնաժողովի կայքում կներբեռնվի ու եկամուտների հետ կապված առնվազն դուք որևէ տվյալ հավելյալ չեք ներկայացնի։ Շնորհակալություն պատասխանի համար եւ արդյոք այս զարգացումները նաև ինքնակրթության, նաև դասընթացները, նոր հնարավորությունները, նոր միջոցներ չեն պահանջում, որ դուք ասացիք, որ մնացել է ֆինանսավորումը նույն չափով, դեռ 15000 դրամ էլ կրճատել են։ Լավ է, որ 15 միլիոն չի կրճատվել։ Հա, հիմա դրա հետ կապված դուք չունեք խնդիրներ, որոնց լուծումը լրացուցիչ ֆինանսական միջոցներ են պահանջում եւ ինչ եք ակնկալում հաջորդ տարիների ընթացքում, որպեսզի առավել հնարավոր դուք ներգրավեք այնպիսի կադրեր, որոնց հետ աշխատելու ընթացքում ավելի պրոֆեսիոնալ պատկերներ ունենանք։ Շնորհակալ եմ։ Նախ շատ շնորհակալություն հարցադրման համար, թեև ես նշեցի, որ տեխնիկապես ընդամենը 15 հազարով է կրճատվել, բայց 8 միլիոն պահնորդական ծախս ենք նախատեսել, այսինքն մեր ներկայիս մասով 8 միլիոնը առնվազն կրճատվել է նախորդ տարվա հետ համեմատած։ Այստեղ վարձատրության հետ կապված ունենք կրճատում 5 միլիոնով, ինչը մի փոքր ավելի է դժվարացնելու մեր առօրյա, այսպես ասած, կյանքը։ Մենք ունենք գործուղումների, արտասահմանյան գործուղումների հետ կապված ընդամենը 1 միլիոն նախատեսած, 1 միլիոն դրամ, ինչը չափազանց քիչ է, հատկապես մեր հանձնաժողովի դեպքում, որովհետև առնվազն ես տարեկան 4 անգամ ներկայացուցչական հանդիպումներ ունեմ, որ օրինակ Գրեկոյում, OECD-ում պետք է ներկա լինեմ, բայց ստացվում է 1 միլիոն դրամով անգամ ես չեմ կարող գոնե երկու գործուղում արտասահմանյան գնալ։ Այստեղ իհարկե մեր միջազգային գործընկերներին պիտի շնորհակալ լինենք, որ իրենք աջակցում են։ Իրազեկման հետ կապված, այո, այս պահին բավականին քիչ է գումարը այդտեղ հատկացված, դրա համար մենք փորձում ենք որոշ չափով այլ գործիքներով հարցերը լուծել, նույն թվայնացման գործիքը։ Նախորդ շաբաթ գործադիրում մենք ունեցել ենք իրազեկման աշխատանքների վերաբերյալ քննարկում, այսինքն գործադիրի շրջանում մի իրազեկում ենք կատարել բարեվարքության տարրերի եւ հայտարարագրման նորմերի հետ կապված, որին մասնակցել են վարչապետ, փոխվարչապետեր, նախարարներ եւ կառավարության ու վարչապետին ենթակա մարմինների ղեկավարներ։ Հենց հիմա արդեն ելքագրում ենք գրություն, որով դիմելու ենք ՏԿԵՆ-ին, որպեսզի հնարավորության դեպքում կազմակերպեն համայնքի ղեկավարների եւ մարզպետների շրջանում մենք կարող ենք գնալ վերապատրաստում անել, ու դա հատկապես կարևորվում է հաշվի առնելով այն հանգամանքը, որ մենք ամենաշատ վարույթները բարեվարքության համակարգի տարրերի խախտման վերաբերյալ իրականացնում ենք հենց թիմերի ղեկավարների մասով, ուստի այստեղ կանխարգելիչ մանդատի շրջանակներում ավելի կարևոր է կրթելը, հետո վարույթ իրականացնելը կամ առնվազն զուգահեռ իրականացնելը։ Փորձում ենք ինչ-որ չափով այդ խնդիրները լուծել։ Թվայնացման գործիքները, եթե հաջողությամբ կարողանանք այնպես, ինչպես պատկերացնում ենք, մյուս տարվա ընթացքում արդեն գործարկենք, դրանց վերաբերյալ եւս վերապատրաստումներ անենք եւ իրազեկումը բարձրացնենք, արդեն որոշ չափով հանձնաժողովի գործունեության հետ կապված կլինեն, արդյունավետությունը կբարձրանա, հուսանք, բայց մյուս տարվա հետ կապված արդեն չգիտեմ, վարձատրությունը կարծես թե չի բավարարում, բայց դա ոնց որ թե բոլորին է վերաբերում, ուստի առանձին չեմ կարծում, որ ավելի ճիշտ է մեզ անդրադառնալը։ Այլ հարցեր Տիկին Գալստյանին։ Տիկին Գալստյան, ես ճիշտն ասած արդեն 6-րդ տարիս ա լինում, դրա համար այդ հարցը չեմ տալիս ձեզ։ Փխի 6 տարի ա մենք չենք կարող սա շտկենք։ Պարզապես մի բան կասեմ։ Մենք մեր հայտարարագրերի մեջ 1 տող սխալ լրացրած լինենք, 1 տող, եւ եղել են տենց դեպքեր։ Դա հանգեցնելու է առնվազն եւ օբյեկտիվորեն եւ օրենքով նախատեսված կարգով պատասխանատվության։ Ես չեմ կարող այս բեռը բարդել ձեր վրա, որովհետեւ ես գիտեմ, որ սա ձեր իրավանախորդից մնացած պրակտիկա է։ Բայց այդուհանդերձ մենք ինչ-որ մի կերպ պետք է գտնենք, որտեղ ամեն տարի նույնը, ամեն տարի ասում ենք մյուս տարի կշտկենք, մյուս տարի կշտկենք, մյուս տարի կշտկենք։ Եվ սա որևիցե եղանակով մեզ չի օգնում, ոչ մեզ է օգնում, ոչ էլ ձեզ է օգնում, նամանավանդ որ լիազորությունները կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի շատանում է, եւ ես ուրախ եմ, որ կայացումն է տեղի ունենում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, այսքան բեռի տակ, այսքան սակավաթիվ ռեսուրսով այս հաջողությունները հասնելը իրոք որոշակի առումով հերոսություն է։ Սրա հետ զուգահեռ մենք ունենում ենք այս խնդիրը, որը պետք է լուծենք, եւ ես առաջարկում եմ այս խնդիրը լուծենք արագ, լուծենք համատեղ, հասկանանք պատճառները որն է, որպեսզի գնանք առաջ։ Այլ հարցեր չկան, Տիկին Գալստյան։ Ես ուղղակի կարճ արձագանքեմ, դա շտկելու խնդիր չի, պարոն Վարդանյան, արդեն շտկել ենք հաջորդիվ տողերում, որ տեսնում եք, ուղղակի քանի որ ֆինանսների նախարարության ձևաչափը այնպիսին է, որ 24-ը պիտի երևա, դրա համար երևում է այդ թերություններով բյուջետային հայտը, բայց մենք արդեն 26-ից սկսած ամբողջը երևալու է այն, ինչ որ մենք ունենք։ Ես չէի ուզում, դուք ինձ ստիպեցիք։ Հիմա տեսեք, 25-ն էլ չեմ տենում։ Ես մեկ 25-ը չեմ տենում ես ձեզ մոտ։ Պարոն Վարդանյան, նայեք։ 25-ը դատարկ է, դատարկ է ամբողջությամբ։ Մի հատ 25-ում 1, 2, վերջում նոր լրացած կետեր։ Ես նշեցի ինչի է դատարկ, դատարկ է, որովհետև այդ արդյունքային ցուցանիշները մենք հանում ենք։ Բայց Դրանք օրինակ առհասարակ հանում ենք, որտեղ որ թիվ կա, դա է մնում, այդ ամբողջը ջնջելու ենք մենք։ Ուղղակի ֆինանսների նախարարությունը պահանջում է, որ 24-25 թվականների համար այն նախորդ արդյունքայինները մնան։ Դրա համար մենք թողել ենք ու դատարկ ենք թողել, բայց այդտեղ շտկելու էլ ոչինչ չունենք։ Բայց անկեղծ լինենք, էլի քանի տարի ասած։ Դե առնվազն 3 տարի պիտի նախորդի վերևա, էլ չի երևա։ 3 տարի առաջ էլ, 3 տարի առաջ էլ էր նույնը ախր, է, հենց դա է խնդիրը։ 3 տարի առաջ էլ նույնն էր, էլի սեն չլրացած էր։ Շատ բարի, այլ հարցեր Տիկին Գալստյան ունեք։ Հիմա մնաց բանը, մեկ միասնական հայտարարագրին հասնելու։ Երբ ենք հասնելու մեկ միասնական հայտարարագրին, Պեկի եւ ձեր հետ քննարկումը իմ պատճառով է ուշանում, պետք է կազմակերպենք, որպեսզի կարողանանք առնվազն մեր մասով մեկ ինկորպորացված հայտարարագիր ունենանք։ Շնորհակալություն Տիկին Գալստյան։